Մաշտոցի պողոտայում մի խումբ անձիկ բացահայտ անհարգալից վերաբերմունք դրսևորելով հասարակության նկատմամբ վիճաբանել են, բարձրաձայն հնչեցրել սեռական բնույթի հայհոյանքներ, որի ընթացքում վիճաբանության մասնակիցներից մեկն իր մոտ գտնվող կտրող ծակող առարկայով հարվածներ է հասցրել վիճաբանության մյուս մասնակիցներին, պատճառելով մարմնական վնասվածքներ։ Տեղի ունեցած միջադեպն ունեցել է ողբերգական ավարտ, ստացված մարմնական վնասվածքների հետևանքով մահացել է վիճաբանության մասնակից 19-ամյա երիտասարդը։ Գինու փառատոն, թե հանցագործությունների կատարման նպաստավոր մի շրջան։ Տարիներ շարունակ գինու փառատոնի օրերին գրանցվում են հանցագործության մի շարք դեպքեր, որոնք ունենում են ողբերգական ավարտ։ Սա ևս մեկ անգամ հուշում է, որ հասարակությունն ի վերջո պետք է ընկալի, որ գինու փառատոնը կոչված է ոչ թե հարբելու, այլ նոր գինիների տեսակները փորձարկելու համար։ Երևանի գինու օրեր փառատոնը ամեն տարի նշանավորվում է ոչ միայն հաճելի երաժշտությամբ և նոր գինու տեսականիների դեգուստացիայով, այլև կատվածահար երթևեկությամբ ու ծանր հանցագործությունների հիշարժան դրվագներով, դեպքեր, որոնք կարող էին չլինել, եթե քաղաքացիներից յուրաքանչյուրը գինովնալու փոխարեն մայրաքաղաքում փորձեր վայելել գինու փառատոնի իրական ողջ շունչը։ Ավաղ դրան մեր հասարակության մի ստվար հատված այդպես էլ չի հասել, ինչի վառ ապացույցներից մեկը Մաշտոց պողոտայում տեղի ունեցած դեպքերն էին, որոնց բացահայտման հետքերով գնացել էին ոստիկանության կենտրոնական բաժնի և կենտրոն Նորք Մարաշ վարչական շրջանների քնչական բաժնի ծառայողները։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեում նախաձեռնվեց քրեական վարույթ։ Նախաքննության ընթացքում վարույթն իրականացնող մարմինը Երևան հանեց դեպքի ողջ մանրամասները։ Օպերատիվ խմբով անմիջապես մեկն էլ ենք քաղաք Երևան Մաշտոց 15-15 հասցեց Սիզոն Սայգու մոտ, որտեղ ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումներով պարզվել է, որ մի խումբ քաղաքացիներ բացահայտ անարգալից վերաբերմունք դրսևորելով հասարակության նկատմամբ տևական ժամանակ հայհոյանքներ են հնչեցրել, և երկու քաղաքացիներ իրենց մոտ պահվող դանակներով միմյանց հարվածներ են հասցել և պատճառում մարմնական վնասվածք։ Դանակահարված երիտասարդին նույն հասցեում գտնվող այգու հարակից հատվածում հայտնաբերել էին քաղաքացիները, ցուցաբերել առաջին բուժօգնություն։ Վերջինի շտապօգնության խումբը տեղափոխել էր առաջին համալսարանական հիվանդանոց։ Փոխադարձ միմյանց սուր կտրող ծակող մանցագործության գործիք ծառայած դանակներով փոխադարձ հարվածներ հասցնելու ժամանակ երիտասարդ տղան բազմաթիվ հարվածներ է հասցնում կեսականորեն կարևոր օրգաններին, պատճառելով առողջության ծանր վնաս, կյանքի վտանգ սպառնացող վնասվածքներ, որից հետո քաղաքացիների միջամտության արդյունքում վերջիններս դիմում են փախուստի և չի հաջողվում մյուս երիտասարդի դիտավորության մեջ ընդգրկված տվյալ անձին կյանքից զրկելու, ապօրինաբար կյանքից զրկելու հանցագործության ավարտին հասնելու, դիմում են փախուստի։ Կատարվել է դեպքի վայրի զննություն, որի ընթացքում հայտնաբերվել և արգրավել են առնանման հետքեր և այլ իրեր, հարցաքննվել են մի շարք անձինք, նշանակվել դատաբժշկական փորձաքննություններ։ Ձերնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվում են հանցագործություն կատարած անձինք, որոնցից երկուսը հայտնաբերվում են թիվ 1 համալսարանական հիվանդանոցում կտրաստակած վերքերով։ Ոստիկանության կենտրոնական բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է նշված քաղաքացիների ինքնությունները, ինչպես նաև նրանցից մեկը նույն օրը Աբովյան 60 հասցեի մոտից ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության կենտրոնական բաժին։ Զննության են ենթարկվել դեպքի վայրը զննող տեսանկարահանող սարքերը։ Քրեական վարորդի նախաքնությամբ նշանակվում են դատաբժշկական փորձաքննություններ, դատագենետիկական փորձաքննություններ, նախաքննությամբ կատարվել է դեպքի վայրի զննություն, դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել են դեպքի հանգամանքների տեսանկարանած սարքերի տեսագրությունները, որոնք ուղղակի իրականացնում ամենի կողմից զննության է ենթարկվել և հաստատվել է վերջիններիս կողմից կատարվող առարկները և նրանց մեղսագրվող առարկները։ Մեղադրանք է ներկայացվել ապօրինաբար մեկ ուրիշին կյանքից զրկելու հանցագործության հատկանիշներով և վերջինիս նկատում խափանամիջոցը կիրառում է տնային կալանք։ Մյուս երիտասարդը, ում առողջությունը պատճառվել է ծանր մարմնական վնասված, նրա մեղադրանք է ներկայացվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 290
7-րդ հոդվածի 3-րդ մասով։ Այսքանով դեպքերը չեն սահմանափակվել, եւս մեկ տանակահարություն այս դեպքի 2 օր անց կրկին Մաշտոց պողոտայում, որը ավարտվեց սպանությամբ։ 2024 թվականի հունիսի 10-ին ժամը 01:25-ին Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնից ոստիկանության կենտրոնական բաժինի հաղորդում է ստացվել այն մասին, որ իրենց է զանգահարել անդ քաղաքացին եւ հայտնել է, որ Մաշտոցի պողոտայում առնշաղ վիճակում գտնվող անցկա անմիջապես նշված հասցեինք մեկնել օպերատիվ խմբերով, որտեղ պարծվել է, որ մի խումբ քաղաքացի հասարակության նկատմամբ անարգալից հրաբերմունք տացեվորելով հայրենիքներին հնչեցրել միմյանց հասցեին եւ վերջիններիցս մեկը իր մոտ պահվող դանակով հարված է հասցել մեկ այլ քաղաքացու, այնուհետեւ առնչին համալսարանական հիվանդանոցից կենտրոնական բաժինը ազանգ է ստացվել, որ իրենց մոտ է տեղափոխվել 20-ամյա մի քաղաքացի կտրած ծակած առնահոսող վերքով, ով հիվանդանոցում արդեն գիտակցության չկալով մահացել է։ Իրական վարույթը նախաձեռնվել է ոստիկանության կենտրոնական բաժնի ստացված հաղորդման մասնավորապես 2024 թվականի հունիսի 10-ին ժամը 1:10 սահմաններում բժշկական կենտրոնից ստացված ազանգի կապակցությամբ, որում հայտնվում էր, որ կտրած ծակած մարմնական վնասվածքներով բուժօգնության է տեղափոխվել երիտասարդ տղա 19 տարեկան եւ քիչ անց ստացվում է երկրորդ ազանգը, որ երիտասարդ տղան հիվանդանոցում մահացել է։ Բացի դրանից մոտ դեպքից նշված ազանգից մոտ կես ժամ անց եւս մեկ ազանգ է ստացվում մեկ այլ բժշկական կենտրոնից, որ կտրած ծակած կրկին մարմնական վնասվածքով արդեն պոչուկի հատվածում բուժօգնության է դիմել մեկ այլ 20 տարեկան երիտասարդ տղա։ Անմիջապես նախաձեռնվում է իմ կողմից նշված օդվածներով քրեական վարույթ եւ մասնավորապես նախաձեռնվում են սպանության փորձ եւ խուլիգանություն խմբի կազմում, այդ թվում նաեւ որպես ձենք գործադրվող առարկայով կատարված խուլիգանություն։ Անմիջապես ձեռնամուխ ենք լինում քնչական, դատավարական, վարորդային վապացողական գործողությունների կատարմանը։ Կարճ ժամանակից իրավապահներին հաջողվում է պարզել դեպքի հանգամանքները։ Պարզվում է, որ երիտասարդները նույն օրը վիճաբանության են բռնվել, որը հանդարտվել է եւ նոր թափ ստացել իրար կրկին պատահաբար տեսնելուց հետո։ Տեսագրություններ են ձեռք բերվում դեպքի վայրից, որոնց շրջանակներում, որոնց զննությամբ, ուսումնասիրությամբ դեպքի ամբողջական հանգամանքները պարզվում են եւ ըստ էության ստացվում է հետեւյալը, որ մահացած անձը եւ մարմնական վնասվածք ստացած անձը իրենց եւս մեկ ընկերոջ հետ մինչեւ դեպքը տեղի ունենալը փողոցից մի փոքր վերև, Մաշտոցի պողոտայից մի փոքր վերև միջադեպ են ունենում, վիճաբանություն են ունենում մասնակից մյուս անձանց ազգականի հետ, որից հետո արդեն տվյալ առաջին միջադեպն ավարտվելուց հետո հանդիպում են Մաշտոցի պողոտայում եւ այնտեղ արդեն տեղի ունենում սպանությունը։ Հատկանշական է, որ նշված երկու դեպքերով էլ կողմերը մասնակցել են գինու փառատոնին եւ եղել ալկոհոլի ազդեցության տակ։ Վիճաբանության սրացման հիմնական պատճառն էլ հանդիսացել էր հնչեցված հայհոյանքը։ Հանցանք կատարած անձի ինքնակամ ներկայացել են ոստիկանության բաժին։ Հունիսի 12-ին ոստիկանության կենտրոնական բաժնի ծառայողների բացատրական աշխատանքների շնորհիվ նշված 24-ամյա քաղաքացին ներկայացել է բաժին։ Դեպքից մոտ 1.5 օր հետո ինքնակամ ներկայացավ վարույթն իրականացնող մարմին եւ ձերբակալվեց, այնուհետեւ ներկայացվեց նրա վերաբերյալ միջնորդություն, դատարան ներկայացվեց միջնորդություն կալանքը 2 ամիս ժամկետով կիրառելու վերաբերյալ։ Եվ դատարանի համապատասխան որոշմամբ հունիսի 13-ին որոշում կայացվեց դատարանի կողմից կալանքը 2 ամիս ժամկետով կիրառելու վերաբերյալ։ Կրկին տարված բացատրական աշխատանքների արդյունքում արդեն երկրորդ անձը դեպքից մոտ 3 օր անց ներկայացավ վարույթն իրականացնող մարմին, նա ևս ձերբակալվեց եւ նրա նկատմամբ ևս միջնորդություն հարուցվեց դատարանին կալանքը որպես խափանման միջոց կիրառելու մասին, ինչը դատարանի նույն օրվա որոշմամբ բավարարվեց։
Ներկապահին կալանքի տակ գտնվում են երկու անձինք, նախաքննությունն իրականացվում է ամբողջ ծավալով, որպեսզի պարզվեն դեպքի բոլոր հանգամանքներն ամենայն մանրամասնությամբ։ Տարածքի տեսանկարահանող սարքերը ֆիքսել են ոչ միայն վիճաբանությունը ու դրա հետևանքները, այլև հասարակության անտարբեր վերաբերմունքը ու տեղի ունեցող իրադարձությանը ծխախոտի համակցությամբ հանգիստ դիտելու նուրբ արվեստը։ Գուցե նման դեպքերում բավական քննադատական հնչող այս խոսքերը շոյեն ոմանց ինքնասիրությունը, հնչեն մեկնաբանություններ, թե խառնվելու պարագայում իրենք ևս կարող էին հայտնվել դժողի կարգավիճակում, սակայն բղավել, ահազանգել և որևէ կերպ փորձ կատարել կանխելու տեղի ունեցող ողբերգությանը ոչ ոք չէր խանգարում, իսկ նրանցից յուրաքանչյուրի մեկ բղավոցը անգամ այդ պահին կարող էր մարդկային կյանք փրկել, ուստի եթե չեք լքում դեպքի վայրը և համարձակորեն վայելում եք տեսարանը, մի արեք գոնե մեկ ահազանգ կատարել, բացառելով դեպքի ողբերգական ավարտը, չէ որ որևէ օր գուցե մեկ անծանոթի ահազանգը փրկի նաև ձեր կյանքը։